Վրաստանում զբոսաշրջության ոլորտը շարունակում է մեծ վնասներ կրել։ Երկրի ծովափնյա շրջանը, որը սովորաբար ամռանը լի է զբոսաշրջիկներով, հիմնականում դատարկ է։ Բաթումիում, Քոբուլեթիում և ծովափնյա այլ շրջաններում հանգստանում են միայն Վրաստանի քաղաքացիները և ոլորտը ամբողջովին կախված է ներքին տուրիզմից։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյայի խոսքով, հուլիսի 8-ից հետո, երբ Վրաստանը բացեց օդային սահմանը 5 երկրների՝ Գերմանիայի, Ֆրանսիայի, Լիտվայի, Լատվիայի և Էստոնիայի հետ, Վրաստանը այցելել ընդամենը 751 զբոսաշրջիկ։ Ավելի ուշ վիճակագրության ազգային ծառայությունից հայտնեցին, որ օտար երկրներից Վրաստան է այցելել 1236 մարդ։ Համեմատության համար նախորդ տարվա առաջին կիսամյակում Վրաստան էր այցելել մոտ 2 միլիոն մարդ, իսկ 2018 թվականի ընթացքում երկիր այցելողների թիվը հատել էր 7 միլիոնի սահմանը։ Էկոնոմիկայի նախարար Նաթիա Թուրնավան հայտարարում է, որ ամեն ինչ արվում է ոլորտին օգնություն տրամադրելու համար, թեև շեշտը դրված է ներքին զբոսաշրջության վրա։ Նախարարը պնդում է, թե վնասները հասցվելու են մինիմումի, այդուամենայնիվ առայժմ չկա վիճակագրություն, թե որքան վնաս է կրել ոլորտը։ Մինչդեռ միջազգային կանոնավոր չվերթները երկրում նորից հետաձգվել են, այս անգամ մինչև հոկտեմբեր 1-ը։ Իսկ սկզբանե չվերթները պետք է վերականգնվեին հուլիսի 1-ից, սակայն Վրաստանի կառավարությունը դրանք հետաձգեց մինչև օգոստոս, այնուհետև սեպտեմբեր։ Նախորդ չափած վրաստանյան ընդդիմությունը քննարկում էր հաղթելու դեպքում կառավարության կազմում ընդգրկվող քաղաքական գործիչների անունները, մասնավորապես Սակաշվիլիի թիմից հեռացած Եվրոպական Վրաստան կուսակցությունում գտնում են, որ այն դեպքում, եթե ընդդիմությունը կարողանա հաղթել հոկտեմբերին կայանալիք խորհրդարանական ընտրություններում և ձևավորի կոալիցիոն կառավարություն, ապա Սակաշվիլին, վերջինիս իշխանության տարիներին արդարադատության նախկին նախարար Զուրապատեիշվիլին և ներքին գործերի նախկին նախարար Վանո Մերաբիշվիլին չեն լինելու կառավարության կազմում։ Սակաշվիլիի միացյալ ազգային շարժում կուսակցությունը իհարկե անընդունելի են համարում ընդդիմադիր գործընկերների հայտարարությունը։ Նրանք պնդում են, որ դրանով Եվրոպական Վրաստանի մեծամասնական պատգամավորի թեկնածուները լուրջ խնդիրներ կունենան ընտրություններին։ Նշենք, որ Միացյալ Ազգային Շարժումը պարակտվեց 2017 թվականին, կուսակցությունից հեռացան մի շարք անկյունաքարային դեմքեր և ստեղծեցին Եվրոպական Վրաստան կուսակցությունը։ Վերջիններս պնդում են, որ ի տարբերություն իրենց նախկին կուսակիցների, իրենք ընդունում են իրենց կառավարման տարիներին արված սխալները և այլ պատկերացումներ ունեն երկրի զարգացման վերաբերյալ։ Վերջին երկու շաբաթում Վրաստանում կորոնավիրուսի 182 դեպք է գրանցվել, առողջացել է 139 մարդ, 10 մարդու վարակի աղբյուրը անհայտ է։ Հիմնականում վիրուսը գրանցվել է Սվանետիում, Լարսի մոտակայքում, Աջարիայում և Գարդաբանիում։ Կորոնավիրուսով վարակվածների թիվը կազմում է 1370, այստեղից 1108-ը առողջացել է, մահացել 17-ը։ Կարանտինային գոտում է գտնվում մոտ 7000 մարդ։ Սեպտեմբերի 1-ից մեդիայում եւ հավանցանցում երեխաների համար վտանգ հանդիսացող տեղեկության տարածումը կսահմանափակվի։ Մեր հանրության մեծ մասը կհամաձայնի, որ նման տեղեկությունը երեխայի հոգեկան աշխարհի համար մեծ վտանգ է հանդիսանում։ Այս մասին Facebook-յան էջում գրել է Վրաստանի խորհրդարանի մարդու իրավունքների պաշտպանության կոմիտեի ղեկավար Սոփոկ Իլաձեն։ Նրա խոսքով երեխաների իրավունքների օրենսգրքի փոփոխությունների փաթեթը ենթադրում է կարգավորումների եւ իրականացման մեխանիզմներ։ Մասնավորապես կարգելվեն սեռական կապերի թմրամիջոցներ կիրառելու բռնության կադրերը։ Որոշ ընդդիմադիր և ոլորտի մասնագետներ պնդում են, որ սա կարող է օգտագործվել որպես գրաքննության գործիք։